մեկից էլ բաց թող էլի, ոչ մեկին չեմ ասի, որ դու ես ինձ բաց թողել, խնդրում եմ։ Չէ, որ բաց թողեմ, կարող է ինձ գյուղապետը նստացնի քո տեղը։ Վայ, արա, չի լինում էլի սենց, խնդրում եմ էլի բաց թող։ Վայ, դե ասեցի չէ։ Լավ, լավ։ Այդտեղ լավ է, որ ինձ չեն թալանի, կարանք սենց մի հատ, սենց ջարդենք ելնենք ժողովուրդ։ Է, հələ կայնի, հələ կայնի, դուր ես փախնում, ես գյուղապետին կասեմ սա։ Ասում ես ասա։ Ոյ արա, ոյ, ուրիշ ինչ երազ է։ Սերաժ, էլի է։ Արա, որ ինչ կանչում են, հələ կայնի։ Ո՞ւր են։ Կանչում են։ Հա, հա, էս են։ Հա, ինչ ա եղել, ժիծել։ Էդ ինչ երկար ես քնում, այդ ինչ խորն ես քնում, մեռամ քեզի հանելով։ Հա, չէի լսում, երազ էի տեսել ինչ-որ մի տարօրինակ։ Էդ ինչ երազ, կպատմես։ Չէ, չէ, չեմ պատմի, չեմ պատմի, չէ։ Էդի հեսա այնտեղ եթե մի հատ ջրին պատմեմ, էդ սա գնա կորի։ Սա էդ վատ երազները։ Հա, դե գնա պատմի, գնա պատմի արա ջրին, որ կորի էդ սա երազները, տենց վատ երազներ էլ չտենաս։ Եղավ, ոնց ասես։ Որը իսի խաբինք էլի, բայց էդ ինչ, էս ինչ երազ էր, հա, մի հատ։ Գիտեք ինչ պետք է արվի, ժողովուրդ։ Մի հատ պետք է գնացվի, մի հատ նայվեցվի այդտեղ, հեսա։ Եկեք ելնենք, գնանք, նայենք, տենենք, այդտեղ կա, թե չէ։ Դուք էլ ժողովուրդ անպայման չմոռանաք դնել լայքերն ու անպայման բաժանորդագրվել ալիքին, որպեսզի հասնենք 100 բաժանորդի ժողովուրդ։ Հեսա ոնց որ էս ամենաէսյանի ծառն էր, հա, ոնց որ հեսա։ Մի տեսակ է մեծ է շատ, էլի մի հատ ջարդենք։ Օրա, օրա, հա, էլի ժողովուրդ հələ նայեք։ Մենակ հələ մարդ չկա ստեղ։ Վայ, օրսորը, ժողովուրդ, էս իրական երազ էր։ Ժողովուրդ, էս իրական երազ էր փաստորեն։ Լավ, հələ եկեք վերցնենք։ Ապահովության համար ժողովուրդ, եկեք գնանք գյուղապետին էս սաղ տանք, որպեսզի մեզի չնստեցնի, էլի։ Չնստեցնի բան։ Լավ, հələ եկեք էսը վերցնենք ու սենց, լավ, էսի ծառը թող սենց մնա։ Եկեք գնանք գյուղապետին սաղ ամեն ինչ ասենք, որ մեզի բան չնստեցնի, թե չէ չեմ ուզենա էլի գյուղս փոխեմ։ Անցած անգամ ինչ որ մի հատ բան էր, էլի, էլի սաղին վրա էին գցե, սաղ մեղքը վերցրեցին վրա, նստացրեցին բանտ ու փախա ես։ Դրա համար գյուղս փոխեցի, ով չգիտի ժողովուրդ ջան, էսի ոչ մեկին հələ չեմ ասել այդ պատմությունը անցած գյուղի։ Լավ, հələ եկեք գնանք, գնանք գյուղապետին գտնենք։ Տուկ, տուկ, տուկ։ Մտի Սերոժ։ Բարև գյուղապետ։ Բարև։ Գյուղապետ, սենց բան ունեմ ասելու, երեկ երազ եմ տեսել։ Ոնց եմ իբր թե գնում այն կողմ, ինչ որ մի հատ սունդուկ եմ գտնում ծառի տակից, ու սաղ մեջը թանկարժեք իրեր ա։ Հեսա բերել եմ, բերել եմ էդ սա գյուղապետ, հեսա։ Հեսա բերել եմ։ Ոնց թե, Սերոժ։ Այսինքն, ինչ եղավ գյուղապետ։ 30 տարի առաջ ես դրանք պահել էի, բայց տեղը մոռացել էի, կորցրել էի, կարճ ասած, ու չէի կարողանում գտնել։ Ոնց ես գտել։ Ասում եմ, էլի երազ եմ տեսել երեկ գիշեր, ու տենց ասեցի գնամ այսօր նայեմ տենամ կա թե չէ։ Ու որ ես քեզ չէի ասել իմ երազի մեջ, դու ինձ նստացրել ես բանտ։ Վայ, ապրես շատ, ապրես շատ, կարաս գնաս այդ ամեն իրերը դնես սունդուկի մեջ ու այդ ամեն մի ալմազից, իզումրուդ ու ոսկուց 10 հատիկ վերցնես քեզ։ Ես լուրջ ես ասում գյուղապետ։ Հա, լուրջ եմ ասում։ Վայ, շատ շնորհակալ եմ գյուղապետ, շատ շնորհակալ եմ։ Գնամ դնեմ քո տան սունդուկի մեջ։ Եղավ։ Վայ, հորս, արե ժողովուրդ ջոգիկ, որ էս ինչ ուժեղ օր է այսօր ժողովուրդ։ Մի հատ նայեք ինչ հարուստ ենք մենք։ Փաստորեն էդ երազը կայնեք։ Գյուղապետ, всё, սա արած է։ Всё, շատ շնորհակալություն, Սերուժ ջան, շատ շնորհակալ եմ քեզի։ Կարաս անցնես քո գործերին։ Շնորհակալություն գյուղապետ, շնորհակալություն։ Հələ եկեք ժողովուրդ, սա տանենք, սենց տնենք բան։ Ու գիտեք ինչ անենք, որ ոչ մի չտենա։ Որը տեսակ քիչ է մնում պալետը լինի։ Լավ, եկեք էսի տանենք, սենց դնենք ստեղից սունդուկի մեջ, նայեք։ Ահա։ Ու կամաց հելնենք, ժողովուրդ, հելնենք, հելնենք, փակենք, որ ոչ մի չիմանա այս ամենի մասին։ Ու եկեք այս հենց այստեղ դնենք, всё, այսպես։ Այսպես դնենք այստեղ, ժողովուրդ, ահա մեծացրեցինք սունդուկը ու այսինքն սաղ մեր իրերը դնում ենք այստեղ, ժողովուրդ։ Ու այսօր եղավ ասենց մի հատ բոմբ սերիա, ժողովուրդ։ Շնորհակալություն, որ դիտեցիք այս սերիան մինչև վերջ։ Ձեր հետ է Սերոժ Հայփավրը, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի հասնենք 100 բաժանորդ։ Ձեր հետ էր Սերոժ Հայփավրը, հաջողություն։